Բարև ձեզ։ Եկանք ձեզ բարև ենք։ Նոր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այդ ձեզ մի հարց ունեմ ինձ հետաքրքիրա ձեր վերաբերմունքում, եթե կարելի է։ Ժամանակին ինչ-ինչ հանգամանքներում եղելա, որ բակերում տարբեր տարածքներ ցանկապատկել են եւ այլն եւ այլն, ընդ որում այսինքն մարդիկ վերցրել են իրանց համար օգտագործել են, բայց դա համայնքային նշանակության է։ Հիմա մենք մտածում ենք, որ ճիշտ է, որ ցանկապատերը վերացնեն, ու դա ոչ թե ինչ-որ մեկի սեփականությունն է, մի այլ սենց դա մարդիկ ընդհանուր օգտագործման հարևաններով օգտագործեն։ Պատա դա։ Ճիշտ է։ Ճիշտ է, չէ՞։ Ճիշտ է։ Որովհետև հիմա թիմն էլ է փոխվում, պետքա սոցիալական շփման միջավայր ստեղծել, որովհետև մտնում ենք շատ դեպքերում բակերը, ամբողջը ցանկապատեր, ամենայն հարգանքով լավ այդքան մշակել են, էս են արել, շնորհակալություն ասենք, հիմա բերենք կարգի, որ էլի բաց տարածք լինի, երեխեքը մեծերը նստարան դնենք, ծաղիկ դնենք, ռոռոքում դնենք եւ այլն, որ այդ ընդհանուր օգտագործում ինքները պետք տեսնեն, որ այս սեղանատորները դրած հանդիպում ենք։ Հետ եմ ասում, նա մի բան կարելի է ասել պարոն Փաշինյանին, հաջորդ տարի մնալու է արդեն բռի։ Ասում, մի բան էլ ասում եմ, կներեք, Թոշակի փողը չի երկու։ Էջ եղբայր 36000 դրամ այս մատրի մա։ Մի ժամանակ չի երկու։ Դե կամաց բարձրացնում են եղբայր։ Երկու տարի առաջ։ Հենա մի րոպե։ Էս էլ մեր առաջի արկ։ Հենա մի րոպե։ Երկու տարի առաջ ինչքան ա եղել Թոշակը։ 18000։ Երկու տարի առաջ 28 երեւի էլ չեմ էլ հիշում լավ։ Մի քանի մանը բարձացել է 16-ը։ Մի քանի մանը, բայց չի եկում։ Երկու գիտեն, բայց մի րոպե։ Ես Թոշակալու։ Մի րոպե։ Ես Թոշակալու։ Եղբայր, կրկնակի բաժան։ Վերջ 2018։ Ճիշտ եք ասում, ճիշտ եք ասում։ 2018 թվի տեսքով Թոշակներ կրկնապատկել են։ Նվազագույն Թոշակ կրկնապատկել։ Մի 36000 դրամ։ Հիմա որ առևտուր եք անում, քարտով եք անում, թե՞ կա։ Ես քարտիկ եմ։ Որ առևտուրը քարտով անեք, մի ես ձևը չեմ, չգիտեմ։ Եղբայր, դա բանկային քարտը սովորելու բան չկա։ Գնացիք սուպերմարկետից կամ խանութից առևտուր եք անում, այդ քարտը դնում եք, ասում եք ես սրանով եմ վճարում, վերջ։ Որ բանկի իմիջայլուց, որ բանկի քարտա ձեր բանկը։ ՎՏԲ-ն։ ՎՏԲ-ն, այո, ծրագրին մասնակցումը, ճիշտ եմ, չէ՞ հիշում։ Քարտը։ Այդ ես գիտեմ։ Եղբայր ջան, բայց քան ասում ենք ասում։ Անկանխիկ ինչքան անկանխիկ արեւտուր այս 10% էլ դրան ավելացնում։ Ես կբացատրեմ։ Բայց կնստում կոֆե խմում եմ, ֆոտոգրաֆիա, որը ինֆորմացիան բոլորին հասանելի։ Շնորհակալ ենք, լավ է։